anstenut pastar te sam por esor ha mercaur men creating meror merera husi mech creating esor egan por leseng inknel jutaki tsayna siruma minel gitara pa esor gitar chiga pets tram armian vor aveli tsanotanank mushaguitin tsanotanank unenk dasakan yerasutsan nakatman barser hargank yerevi te sef u et pakasnenk zgum mer aroryayum havanabar u arite bats chtogetsink dra hamar. Երևանաբնակներն արդեն լավ գիտեն, ամեն ուրբաթ ժամը 18:00-ին կարող են գալ Սուրբ Աննա և Կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցիների բակ և ունկնդրել Հայաստանյան լավագույն երգչախմբերի նվագախմբերի կատարումները։ Սուրբ Աննա խորագրով հոգևոր և դասական երաժշտության համերգաշարը հունիսի 10-ից է մեկնարկել։ Անցկացվում է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ, Հրայր և Աննա Հովնանյան հիմնադրամի հովանավորությամբ։ Մեր հիմնադրամի առաքելություններից մեկն է դա, գլխավոր ուղղությունը հենց ազգային արժեքների պահպանությունն է, եւ իհարկե նաեւ դրան զուգահեռ Հրայր Հովնանյանի հիշատակին նա վախճանվել է մեկ տարի առաջ, եւ այս համերգաշարը ինչ որ միտեղ նաեւ հարգանքի տուրք է նրան եւ իր երջանկահիշատակ տիկնոջը։ Նախորդ երկու համերգներին բեմում եղել են տաղարան հնագույն երաժշտության համույթն ու հովեր երգչախումբը։ Այս անգամ հանդիսատեսն ունկնդրեց Կոմիտասի անվան Լարային Քարյակի կատարումները։ Ավետ Գաբրիելյան, Լևոն Օհանջանյան, Միքայել Տերյան, Սերգեյ Ասլամազյան Մոսկվայի կոնսերվատորիայում ուսանող այս հայորդիներն էին, որ 1924 թվականին համախմբվեցին ու կարողացան ստեղծել Լարային մի քարյակ, որը հետագա 90 տարիներին պիտի ամբողջ աշխարհին ներկայանար Կոմիտասի Լարային քարյակ անունով։ Խումբն իր կատարումներով աշխարհի տարբեր բեմերում է հանդես եկել, ներկայացնելով հայկական դպրոցի կատարողական արվեստն ու կոմիտասյան երաժշտությունը։ Տասնամյակների ընթացքում քարյակը սերնդափոխություն է ապրել։ Բոլոր ժամանակներում, սակայն, նույնն է մնացել երաժիշտների ոգին ու նվիրումը։ Քարյակի ներկայիս կազմում ընդգրկված են Ալեքսանդր Կոսեմյանը, Հասմիկ Վարդանյանը, Սյուզի Երիցյանն ու Էդուարդ Հայրապետյանը։ Քարյակը 25 օր առաջ է վերադարձել արտերկրյա շրջագայությունից։ Վերջին երկու տարվա ընթացքում համավարակով պայմանավորված համերգներ ունենում էր միայն երկրի սահմաններից ներս։ Ունեցանք Բերլինում համերգ, հետո վերադարձանք, մի քանի օր հետո մեկնեցինք Ստամբուլ, որտեղ նշվում էր Սևծովյան համագործակցության երկրների ֆորում էր, մասնակցեցինք և 1000 տեղանոց սրահում, պիտի ասեմ, որ ասեղ գցելու տեղ չկար, հետո մեկնեցինք Մոսկվա, որտեղ կոնսերվատորիայի փոքր դահլիճում ունեցանք մենահամերգ, և հետո գնացինք Կիսլավոցկ, այս երկու համերգներն էլ նվիրված էին այդ շրջանակներում, որը կոչվում էր Հայաստանի մշակույթի օրերը Ռուսաստանում։ Քարյակը կատարեց Կլոդ Դեբյուսիի, Սերգեյ Ռախմանինովի ստեղծագործությունները։ Համերգային ծրագրի առանցքային մասն իհարկե Կոմիտասյան ստեղծագործություններն էին, Սարգիս Ասլամազյանի մշակմամբ։ Բարդ իրավիճակում ենք ապրում, բայց պետի սնի, նման միջոցառումները պիտի իհարկե և գոնե ժամանակավոր, ուրեմն ուրիշ աշխարհ տանեն ժողովրդի պրոբլեմները։ Բալասան ու դեղասա, որ ուղղակի հանգստանում է օրվա առօրյայից, խոսքով հաճելի է շատ։ Սուրբ Աննա համերգաշարի վերջին համերգը հուլիսի 1-ին է։ Բեմում կլինի Եվրոպայի մշակույթի դեսպան տիտղոսագիր, Հայաստանի փոքրիկ երգիչներ մանկապատանեկան երգչախումբը։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։